Թատրոնները առաջնորդվում են սովետական ժամանակներից եկած վարկու բարքով, կանոններով, որը ժամանակակից թատրոնի մեխանիզմերին, սկզբունքներին, կարելի ասել և դեմ է, և ժամանակակից թատրոնը չի կարելի կառավարել սովետական թատրոնի մնացած օրենսդրական, եթե կարելի օրենսդրություն համարել. Բնական է թատրոնը ունենա իր օրենքը և իրի թատրոնի մարդիկ առաջնորդեն թատրոնի մասին օրենքը։ Հարցի երկրորդ կողմն է, թե թատրոնի մասին ընդունվող օրենքը ինչքանով է իրազեկվել թատերական աշխարհի մարդկանց, ես ինչքան գիտեմ, դեռ թատերական աշխարհի հեղինակավոր մարդիկ այդ օրենսդրական նախաձեռնության մասին չեն հայտնել իրենց կարծիքը, և ես ասում եմ, թատրոնի մարդիկ այնքան էլ տեղեկացված չեն, թե թատրոնի մասին օրենքում ինչ դրույթներ կան, և արդյոք ինչքան է դա թատրոնական և հակաթատրոնական։ Դրա համար ես առավել հանգստահ եմ, որ մինչև օրենքի իրականության նստաշրջանի ընդունելը կլինի համակողմանի քննարկումներ, կլինեն քննարկումներ թատրոններում, կլինեն քննարկումներ թատրոնների ստեղծագործական կոլեկտիվների հետ, հավուր պատճառի կներկայացվի օրենքը իր բացթողումներով և առավելություններով, և ես գտնում եմ, որ թատրոնի մասին օրենքի նախաձեռնողների կողքին առաջին հերթին պիտի կանգնեն թատրոնի մարդիկ, որովհետև ոչ մի օրենսդիր ավելի լավ չի կարող տեղեկացված լինել թատրոնից, քան թատրոնի մարդիկ, և ես եթե չի եղել նման քննարկումներ, որ մեր Գյումրիում չի եղել, ես վստահ եմ, որ մեր պատգամավորները, մարզից ընտրված պատգամավորները, օրենքի նախագիծը ունենալու պես քննարկում կկազմակերպեն թատրոնում և պարտադիր կլսեն թատրոնի հանրույթի կարծիքը, որովհետև այսօր թատրոնները բավականին խնդիրներ ունեն, որոնք պիտի կարգավորվի օրենսդրորեն, և թատրոնի մարդկանց համար շատ կարևոր է այդ օրենքը, և շատ կարևոր է, որ օրենքը ձևավորվի, օրենքը ծնվի նաև թատրոնի մարդկանց կարծիքը հաշվի առնելով, որովհետև հիմնականում մեր օրենքների մեծամասնությունը հաստատվում են որպես օրենք գործում են, և որպես օրենք գործում են, և չեղած դեպքում ինքը շատ ավելի լավ դիմաց այս օրենքը, ևս մեկ անգամ պատուհաց չդառնա թատրոնի մարդկանց կողքին, որտեղ նախաձեռնությունը ինքնին շատ կարևոր, թատրոնի մասին օրենքը շատ կարևոր է, որտեղ մենք արդեն անկախությունից ի վեր թատրոններ աշխատում են և չունեն հստակ օրենք, որի շրջանակներում պիտի նրանք աշխատեն։ Աշխատում են զուտեն հրամաններով, որոնք որ գալիս են մշակույթի նախարարից, զուտեն հաստիկացուցակներով, որոնք եղել են ժամանակին, այսօր կան նաև բազում հաստիկներ, որոնք որ կարող են ժամանակակից փուհել ավարտած մարդիկ ընդգրկվեն, աշխատեն, նույն մենք դժվարությամբ մեր թատրոնում, շատ դժվարությամբ մեր թատրոնում առաջինը ներմուծեց թատրոնի պրոդյուսերի հաստիքը, որը շատ կարևոր, չնայած որ ես նախաձեռնության ծանոթ եմ օրենքներին, նախաձեռնությունն էլ փորձում է շատ ավելի պրոդյուսերական թատրոն ստեղծել, որը նաև կխանգարի խաղացանկային թատրոնին, որը ևս ընդունելի չի։ Մի խոսքով ինձ թվում է, թե կլինեն երկարատև քննարկումներ թատրոնի մասին օրենքում, և մեր պատգամավորները, մեր մարզից ընտրված պատգամավորները կլինեն թատրոնում և կոլեկտիվի հետ ստեղծագործական խմբի հետ օրենքի մասին ունենան։ Եվ երկրորդ հարցը, Վրաստանում ինչպես է Վրաստանի թատրոն ներկայացուցիչը, որ թատրոնը կարգավորվում է օրենքով, թե կարգավորվում է ինքնակարգավորման համակարգման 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 համակարգ